Բնակիչները շարունակում են բողոքել իրենց աշխատավարձերից։ Ինչ որոշում է կայացվելու ի վերջո։ Դուք ստացել եք այդ նամակները։ Ինչ նամակներ։ Բժիշկները ասում են, օրինակ քննարկում էր եղել ազգային ժողովում, իրանք եկան, ասացին, որ ձեզ բազմաթիվ նամակներ են ուղղել։ Տեսեք, այսօր հենց շատ վառ օրինակ էր, որ ես այստեղ էի, բերել էի ինձ հետ բազմաթիվ վիճակագրական տվյալներ, աշխատավարձերի, փոխհատուցումների, ամբողջական տեղեկություններով, բայց էլի ինձ հարց չհնչեց։ Այսօր հնչեց հարց ինձ ապահովագրությունից։ Դրա համար տեսնում ենք, որ փորձ է արվում զուգահեռ այն աշխատանքի, ինչ որ մենք իրականացնում ենք մեր բժիշկների հետ, ասոցիացիաների հետ, նաև ըստ էության հասարակական խորհրդի միջոցով ինչ որ զուգահեռ պրոցեսներ տանել։ Տիկին Ավանեսյան, տեսեք, ասում են մարտի 16-ից մինչև մարտի 16 վճարված բուժաշխատողների աշխատավարձներից մի մասին շատ են վճարել, մյուսին քիչ են վճարել։ Հա, շատ է դա տեղ ունեցել։ Ես հիմա գրառումն եմ նայում այդ մասին։ Նույնիսկ շատ է գոյացել, բայց մարդիկ չեն հասկանում, որտեղ շատ է եղել։ Մի մասին քիչ է եղել ու չեն հասկանում, թե ինչ է։ Նայեք, շատ շատ ճիշտ կարևոր հարց եք բարձրացնում։ Ապահովագրության շրջանակներում փոխվել է փոխհատուցման ամբողջ տրամաբանությունը։ Եվ եթե մենք առաջ ունեինք այսպես սահմանված հաստիքային աշխատավարձ, անկախ նրանից բժիշկը քանի պացիենտ կընդուներ, ինչ աշխատանք կտաներ, պացիենտները ըստ էության նրա մոտ կգնային բուժվելու, թե ոչ, ունեինք հստակ սահմանված, կցագրված բնակչությունից գոյացող աշխատավարձի ֆոնդ։ Հիմա ապահովագրության ամբողջ տրամաբանությունը այն է, որ մենք դուրս ենք գալիս այսպես աշխատանքը եւ դրա ծանրաբեռնվածությունը, հոսքը հաշվի չառնելու մեխանիզմից անցում ենք կատարում ըստ դեպքի փոխհատուցման։ Եվ այո, ես հասկանում եմ, որ հունվար-փետրվար ամսին մենք այս անցման շրջանակներում դեպքերի գրանցման որոշակի թե բաներ ունեինք, ուշացումներ ունեինք, որը այս ամիս արդեն լրացվել է եւ ըստ էության, ինչպես նշում եք, տեսնում ենք, որ մարտ ամսին, ուրեմն արդեն վճարված աշխատավարձի մասով մեր բազմահազար բուժաշխատողներ տեսնում են ավելացումներ, բայց պիտի նշեմ, որ մենք ունենք մի քանի ուղղություններով խնդիրներ, որոնց պիտի անդրադառնանք։ Դրանք են պոլիկլինիկաներում ինֆեկցիոնիստները, ֆտիզիատրները։ Կապված է կներ բողոք, ասում են ուզում Այո, այո, ես տեսեք, ես ինքս տեսեք բարձրաձայնում եմ, որ հիմա կասեմ ինչ, որ պոլիկլինիկ եւ գինեկոլոգներ ունենք, որոնք պոլիկլինիկայում աշխատելով փաստացի տեսնում ենք, որ պացիենտների չունեն սպասարկում, այսինքն եթե նախկինում այդ հաստիքի վճարը չէր ենթադրում եւ չէր ցույց տալիս, օրինակ, ֆտիզիատրը ամսվա մեջ քանի պացիենտ է սպասարկել, 1, 10 թե 100, մենք հիմա առաջիկայում մի երկու օրվա ընթացքում քննարկումներ ենք ունենալու հենց իրենց հետ եւ մենք պիտի փոխենք այս մասով նաեւ հանրապետության ծանրաբեռնվածությունը։ Մենք պիտի մեր սիրելի մասնագետներին առաջարկենք վերապատրաստվելու ընտանեկան բժշկության ոլորտ, որտեվ այստեղ էլ ունենք պակաս մասնագետների եւ պիտի լրացնենք այս պակասը։ Ինչու է սա տեղի ունեցել, որովհետեւ փոխվել է տուբերկուլյոզով հիվանդացությունը։ Մենք ունենք հիվանդության տարեց տարի նվազում, փոխվել է նաև դրա բուժման սխեմաները։ Եթե նախկինում տուբերկուլյոզի բուժման սխեման մոտ 2 տարի էր դեղորայքի ընդունման, այսօր նոր դեղորայքը, որը մենք ձեռք ենք բերում, շատ կրճատվել է մինչև, եթե չսխալվեմ, 4-ից 9 ամիս է տևում։ Այսինքն աշխատանքի ծավալը օբյեկտիվ կրճատվել է, բայց մենք հասկանում ենք, որ մեր սիրելի մասնագետներին մենք միասին պիտի նրանց զբաղվածության հարցը լուծենք։ Վերաբերում է նաև ինֆեկցիոնիստներին։ Այո, սիրելի լրագրողներ, պոլիկլինիկայում ինֆեկցիոնիստին դիմելիություն չունենք եւ ըստ այդմ մենք նրանց էլ այն բժշկական կենտրոնները, որոնք բուրգային տրամաբանության մեջ են, նրանց զբաղվածությունը կապահովենք հիվանդանոցային ոլորտում։ Երևան քաղաքում մեր բոլոր ինֆեկցիոնիստները հնարավորություն կունենան նաև ընդգրկվելու մեր ազգային կենտրոնում աշխատանքի, այսինքն սրանք իրական կարևորագույն խնդիրներ են, որոնք որ ի հայտ են եկել նաև բարեփոխման արդյունքում, եւ մենք բոլոր հարցերը լուծելու ենք։ Բայց սրան զուգահեռ նորից ասում եմ, ես երբեք հակառակը իմ կողմից միշտ նախաձեռնվում է քննարկում, որովհետև ինձ համար շատ կարևոր է լսել բոլորին։ Այսօր էլ ես եկել էի Տիկին Կյուրեղյանին, ուզում էի մանրամասն ներկայացնել աշխատավարձերի հետ կապված, բայց ոչ մի հարց չտվեց։ Ափսոս, ես հարց ունեմ, բայց ինչ ա լինելու ΒԵԴ-ի աշխատակազմի, բժշկական կենտրոնի աշխատակիցների աշխատավարձի հարցը, որովհետև տնօրենը սաղ փողը գրվեց կազինոյում։ Ուրեմն գիտեք, որ կա քրեական գործ եւ կարծում եմ սա իսկապես լրջագույն խնդիր է եւ մենք հիմա վերանայում ենք ընդհանուր առմամբ մեր տնօրենների տեխնիկական, բանկային, ֆինանսական հոսքերի վերահսկման հավելյալ բոլոր հիվանդանոցների։ Որտեղ մտավախություն կա, որ մյուսներն էլ կարող է խաղացող լինեն։ Ինչպես տեսնում ենք, պարզվում է, որ նման անհնար երևույթը ցավոք սրտի տեղի է ունեցել։ Բոլոր ամիսների աշխատավարձերը վճարված են, բժշկական կենտրոնը նորմալ աշխատանքային ընթացքում է, նշանակված է նոր ժամանակավոր պաշտոնակատար, մեր կողմից, իմ խորհրդականի կողմից ուղիղ վերահսկողության տակ է եւ որևէ այս մասով խնդիր չունենք, բայց սա չի նշանակում, որ մեր կողմից հետևողական իրավապահ մարմինների հետ աշխատանքը գնում է եւ պետք է այս գումարները վերադարձվի։ ΒԵԴ-ի բուժաշխատողները բողոքում են, որ նամակ են հղել ձեզ եւ դուք չեք պատասխանել, չեք արձագանքել, տիկին Ավանեսյան։ Ինչու առածել է այդ մարդիկ։ Կխնդրեմ մի հատ ցույց տաք, թե այդ ինչ նամակ է։ Իրենք են փոխանցել մեզ, որ Ինձ նամակ են ուղղել։ Դե կարող է չեմ տեսել դեռ։ Վստահաբար կծանոթանամ։ Դուք տեղյակ եք, որ ձեր նախարարությունը եւ այլ նախարարություն փորձում են միավորել այդ նախաձեռնությանը, տեղյակ եք։ Չէ, տեղյակ չեմ։ Շաբաթը մեկ մի քանի օրաթերթ այսպես տպում են, կարծես բան ունեն, ընդհանուր թիվ ունեն, որ պետք է ապահովեն եւ ամեն շաբաթ պարբերականությամբ տպում են։ Տիկին Ավանեսյան, ձեր բաց թողումը կամ կառավարության բաց թողումը չեք համարում այս ամեն ինչը, որ այդ մեխանիզմները չի, ես որ թույլ տաք, ես հարցը ավարտեմ, դուք կիմանաք, որ մեխանիզմներ չի ներդրվել այնպիսի, որպեսզի չկարողանա իսկապես բժշկական հաստատության տնօրենը կարողանա գումարները իր պահանջների համար օգտագործել։ Հիմա ասում եք նոր մեխանիզմներ պետք է դրվի, ինչու ավելի վաղ դա չի արվել։ Գիտեք, կյանքում առաջանում են խնդիրներ, որոնք որ ստիպում են վերանայել կարգավորումները եւ այդպես է։ Այո, վերահսկողական մեխանիզմները պիտի խստացվեն եւ ըստ էության նաեւ տնօրենների բարեվարքության մասով, այո, ունենք ճշտելու, էլ ավելի ուշադիր լինելու խնդիր։ Նկատի ունեմ, սա մեծ գումար էր եւ սա այպես ուշադրության կենտրոնում հայտնվեց, բայց հնարավոր է եղել են այլ դեպքեր մյուս կենտրոններում եւ դա չի բացահայտվել։ Եթե լիներ, կհարուցվեր քրեական գործ եւ կբացահայտվեր, միանշանակ, այո։ Տեղեկություն ունեք Արաբկիր բժշկական կենտրոն տեղափոխված մեկամյա երեխայի։ Ես ամեն օր նրա առողջական վիճակի մասին հետաքրքրվում եմ, ունենք դրական տեղաշարժ եւ բժիշկների հսկողության տակ է։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունն ու գնահատանքը արտահայտել մեր ողջ բժշկական անձնակազմին, ովքեր իրենց պրոֆեսիոնալ եւ ճիշտ ճշգրիտ աշխատանքի շնորհիվ փրկել են երեխայի կյանքը։ Տիկին Ավանեսյան, բայց ասում են ծայրահեղ ծանր վիճակում է։ Ես ավել ինֆորմացիա չեմ տա, բժիշկների հսկողության տակ է։ Տիկին նախարար, ՎԵԴ-ի բժշկական կենտրոնի բնականոն աշխատանքը կազմակերպելու համար լրացուցիչ գումար նախատեսվածից փոխանցվել է, թե ոչ։ Ուրեմն տեսեք, բժշկական կենտրոններին բացի պետական պատվերից եւ ապահովագրության շրջանակներից հավելյալ փոխանցման մեխանիզմ չկա, կա մեխանիզմ կապիտալ ներդրումների, որը իրականացվում է կառավարության որոշումով, նման կառավարության որոշում չունենք։ Հիմա այդ 100 քանի միլիոնը, որ ՔՊԱ-ական բժիշկ տնօրենը, ձեր կուսակիցը, իշխող թիմի ներկայացուցիչը պարտվել է խաղատանը, այդ բացը ինչպես է լրացվելու։ Այդ բացը պետք է լրացվի քրեական գործի շրջանակներում, գումարը պետք է վերադարձվի։ Մինչ այդ ինչ է ծախսը, ինչպես է փակվելու։ Բժշկական կենտրոնի ընթացիկ ծախսերը հոգվում են եւ նրա եկամուտները թույլ են տալիս, որ մենք հապաղում այլ պարտավորությունների մասին չունենանք մասով։ Տիկին նախարար, մինչ ՔՊԱ-ականները ուրախ ավտոբուսով շրջում են մարզերում, ներկայացնում են հանրությանը իրենց մոտեցումները, պատասխանում հարցերի։ Օրեր առաջ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ չի հանգստանա, մինչև այս իշխանությանը չհեռացնի։ Դե թող հանգստացնող եւ այլ միջոցառումներ իրականացնի, առողջարանային կամ այլ, չխորանամ, իր խնդիրն է, մեկնաբանելու բան չունեմ։ Եւ կարծում եմ, որ նա նաեւ չի հանգստանում, որովհետեւ ապօրինի գույքի բռնագանձման բավական մեծ փաթեթ կա, որը հաջողությամբ պիտի նրան հանգստացնի, եւ երբ որ պետությանը վճարվի վերջին լուման իր կողմից թալանված, վստահաբար, ես ասի, քրեական գործեր կան, որոնք որ Հետաքրքիր է, որ դե մեկ որ լրացվի, չեմ, շատ լավ է։ Պետք է գործ անեք, ապացուցեիք դա, որ այդքան Հարգելիներս, հենց գործ արված է, ապօրինի գույքի բռնագանձման թե օրենսդրական դաշտն է ստեղծված, թե գործերն են ընթացքի մեջ եւ թե ունենք կայացած վճիռներ, վստահաբար մինչեւ վերջի լուման էլ մեր պետությունը հետ կլինի։ ՔՊԱ-ականներն ու Նիկոլ Փաշինյանը իրենց Մենք պետական բյուջեն նախ, ես ընդհանուր բյուջեի մասով զերծ կմնամ թիվ հնչեցնելու, կրկնակից ավելով ավելացել է, եւ դա ավելացել է հենց նրա շնորհիվ, որ 2018 թվականի, ուրեմն թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը անում է ամեն բան տնտեսական աճ ապահովելու եւ ոչ թե թալանելու, այլ դա ուղղելու առողջության ապահովագրությանը, ուրեմն ճանապարհների կառուցմանը, դպրոցների կառուցմանը եւ այլ տնտեսական ծրագրերին։ Արտաքին պարտքն էլ, բա շատ, գիտեք, ես չեմ խորանա այդ հարցերի մեջ, կխնդրեմ այն գերատես Ցուցանիշներ եք ասում։ Այո, եւ շատ ճիշտ եմ ասում եւ շարունակեմ, որ մեր ուրախ ավտոբուսը, որը որ ուրեմն այս օրերի ընթացքում ես պետք է ասեմ, որ մեր քաղաքացիների, մեր ժողովրդի այն ահռելի սիրո, աջակցության եւ գնահատանքի ալիքը, չափաբաժինը, որ ստացել ենք, մեզ մղում է էլ ավելի լծվելու, ծառայելու մեր ժողովրդին, էլ ավելի մեծ եռանդով եւ ուժով պայքարելու, որպեսզի 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններում Քաղաքացիական պայմանագիրը ունենա սահմանադրական մեծամասնություն եւ շարունակի մեր երկրի զարգացման անկասելիությունը, ապահովի խաղաղության ամրապնդումը եւ Հայաստանի Հանրապետության Եվ միլիարդավոր դրամների պարգևավճարներ ստանալ։ Պետական ապարատն էլ, այո, պետք է վարձատրվի պատշաճ, որպեսզի մեր պետական համակարգում մենք կարողանանք ներգրավել մեր ամենալավ կադրերին եւ Ավանեսյան, ձեզ օրինակ ինչքան է լինելու։ Ուրեմն, եթե կառավարության որոշմանը տեղեկացել եք, որը բաց ընդունվել է նախորդ կառավարության նիստին, ուրեմն կառավարության որոշումը ենթադրում է առաջնահերթությունների ապահովման ըստ կատարողականների վարձատրության մեխանիզմ, որը շատ ավելի խիստ մոտեցում է, քան թե ուղղակի աշխատավարձի վերանայումը, եւ այս փոփոխությունը վերաբերում է ամբողջ պետական ապարատին։ Եւ այս պետական ապարատի աշխատանքի արդյունքում է նաեւ, որ մեր երկիրը ամեն տարի գրանցում է տնտեսական աճ, ամեն տարի իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ եւ ըստ էության, իմ ոլորտով ասեմ, այո, մեր առողջապահության, ուրեմն ոլորտի պետական ապարատի աշխատողները աշխատել են շատ ծանրաբեռնված եւ արժանի են բոլորը։ Ես հայտարարագիր ներկայացնող անձ եմ, երբ որ կներկայացնեմ, երբ որ հայտարարագիրս կներկայացնեմ, կտեսնեք։ Տիկին Ավան։ Իսկ ինչ բյուջեով եք գնում ձեր ներկուսակցական տուրերին, որովհետև մտահոգություն կա, որ դրանք իրականացվում են հենց պետբյուջեի հաշվին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ֆինանսական մուտքերի ու ելքերի առումով ամենաթափանցիկ կուսակցությունն է։ Կարող եք բացել, հարցում անել, ծանոթանալ, հենց քաղաքացիական պայմանագիր կուսակցության անգամ հրապարակված է, կարող եք բացել, նայել։ Տիկին Ավանեսյան, Իրանը ավելի նշանը, որ փոքրացած Հայաստան, ձեր իշխանության օրոք փոքրացած Հայաստան։ Նարեկ ջան, դա ինձ ուղղված հարց է։ Դե ասում եք բաց թափանցիկ եք, հիմա հարցնում եմ դա ինչ արժի։ Եվ ասում եմ ու նորից կրկնում եմ, որ ինչ ապօրինի։ Լավ եմ անում, դա վերաբերելի է այն մարդկանց, ում մասին խոսում եմ, մեր մասին չի։ Դե մի ասեք, որ դա վերաբերելի չի, դա էլ ձեզ վերաբերելի չի։ Դուք էլ տոնայնությունը կխնդրեմ պահպանեք սահմաններում։ Իրանը օգնության խնդրանքով դիմել է Հայաստանին, մասնավորապես բժշկական պարագաներ եւ այլն։ Այս մասով քննարկում կա, թե չէ։ Այս մասով ես, այսպես, գիտեք, հանձնաժողովի քննարկման էի եւ հիմա այս պահին չեմ կարող, պատրաստ չեմ ներկայացնելու հարցին, տեղյակ չեմ այս պահի դրությամբ ուր ենք հասել։ Իսկ որովհետեւ տեսեք, հարևան երկրները օգնում են, Թուրքիան օգնում է, Ադրբեջանից մեր հարևանները օգնում են, այն հարևանները, որոնց հետ կապված իրական Վստահաբար մեր վստահաբար կառավարությունը կամ մեր արտաքին գերատեսչությունը հանդես կգա հայտարարությամբ, վստահ եղեք, որ սահմանված ձևով եւ ընթացքով կառավարությունը արձագանքում է այն ամենին, ինչ անհրաժեշտ է համարում։ Ամեն դեպքում գործադիրում կցանկանաք լինել։ Դեռ վաղ է դրա մասին խոսել։ Իսկ ընդհանուր առմամբ բժշկական համակարգը, մասնավորապես Սիսիանի բժշկական կենտրոնը, այո, պատրաստ են ընդունել Իրանից։ Բայց ինչի հենց Սիսիանը։ Ասեմ, որ Սիսիանը հարցը տալիս եք, ինձ թվաց պետք է ասեք, երբ եք բացելու։ Ուրեմն Սիսիանի բժշկական կենտրոնը կբացենք մինչև հունիսի 1-ը, ըստ սահմանված ժամկետի։ Մեր առողջապահական համակարգը, ուրեմն ունի բոլոր իրավիճակների վերաբերելի գործողությունների պլան եւ ըստ այդ պլանի պատրաստ է գործել բոլոր հանգամանքներում։ Այս վիրուսներն էլ չեն նահանջում, այ տիկին նախարար։ Ո՞ր վիրուսը չի նահանջում։ Այդ ինչ տեղեկություն ունենք։ Անչափահաս երեխաներն են հիմնականում թիրախ։ Դե ընդհանրապես վարակիչ հիվանդությունների որպես հիմնական թիրախ, այո, մինչև 18 տարեկաններն են, բայց ես ասեմ, որ այս տարի հակառակը ունենք գրիպով հիվանդացության բավական ցածր ցուցանիշներ, միայն նոյեմբեր-դեկտեմբերին էր որոշակի ակտիվացումը, դե գարուն է, պետք է տաք հագնվել, չխաբնվել տաք եղանակին։ Տիկին Ավանեսյան, այսինքն ամփոփելով նաև առողջ այս ապահովագրության մասով մտահոգությունները բուժաշխատողների, որ աշխատավարձերը ցածր է լինում որոշ բուժաշխատողների մոտ, այս հարցը լուծված է թե ոչ, որովհետև ասում են ստուգումները, որոնք իրականացում են, MRT-ն, ԿԱՏ-ն եւ այլն, այնքան ցածր է գրված գումարը, որ իրենց ձեռնտու չի այդ գումարով աշխատել։ Հիմա այս ուղղությամբ խնդիրը ոնց է լուծվել։ Հարգելի գործընկերներ, ես ներկայացրեցի, որ առողջության ապահովագրության շրջանակներում մենք դիտարկում ենք ամեն ուղղությամբ, ամեն մասնագիտացմամբ եւ ըստ բժշկական կենտրոնների ինչպես է փոխվել դինամիկան վարձատրության։ Բացի իմ ներկայացրած մասնագիտություններից եւ պետք է նշել, որ լինում են նաև լոկալ խնդիրներ, հարգելի գործընկերներ, մարդկանց աշխատավարձը մենք չենք սահմանում, մենք փոխհատուցում ենք ծառայությունների դիմաց եւ ես նշել եմ բոլոր լոկալ դեպքերով, որոնք գալիս են մեզ, եւ ես նորից կրկնում եմ մեր սիրելի բուժաշխատողներին, որ ինձ ուղարկեն բոլոր այն դեպքերը, որոնք որ ըստ իրենց սահմանված իրենց ակնկալիքից ցածր է եղել։ Մենք բոլոր դեպքերով անհատապես զբաղվում ենք, հասկանում ենք, հետադարձ կապով նաև հաղորդում ենք։ Իրենք անհանգստանում են, որ եթե ուղարկեն, հնարավոր է իրենց աշխատանքը կորցնեն։ Հենց տնօրենության կողմից։ Լուրջ։ Նեղ մասնագետներ, բուժքույրեր, շտապ օգնության բժիշկներ, անեսթեզիոլոգներ։ Հայաստանի Հանրապետությունում նման բան վստահեցնելու կարիքը չունեմ։ Մասնագետների մասով նեղ մասնագետներ, բուժքույրեր, շտապ օգնության բժիշկներ, անեսթեզիոլոգների աշխատավարձներն է հիմնականում նշում է, որ խնդրահարույց է դարձել, իջել է նրանց։ Դա երբ բան է, տեղեկատվություն է, Փոխանցեք ձեզ ուղարկված բոլոր կոնկրետ գործերը, ես ամեն մեկիդ ուղարկածով անհատապես կզբաղվեմ հետևողական։ Մարդիկ ուղղակի վախենում են, որ կազատվեն աշխատանքից, Ցեղասպանության ինստիտուտ թանգարանի տնօրենի օրինակով սարսափած են, նույնիսկ իրենց իրավունքների հետ կապված հիմա վախենում են տիկին Ավանեսյան խնդիր բարձրաձայնել։ Ձեր եզրահանգումը մոտավորապես կատակի ժանրից է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքը եւ ժողովրդավարական ինստիտուտները թույլ են տալիս մեր բոլոր քաղաքացիներին արտահայտել թե իրենց բողոքը, թե դիտարկումները, թե կարծիքը, բայց սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում անթողություն է։ Բայց Սամվել Կարապետյանին մեր ձևով արտահայտության դատում եք։